Սիրելի քույրեր, եղբայրներ, բարի իրգուն ցեզ, հուսամ լավ եք եւ պատրաստ եք Դերոջ գենարար խոսքի սերդողության։ Այսօր կսկսենք 7-րդ գլուխը սերդել, դարբեր բաժիններով Աստծո խոսքեն պիտի գարթամ, հուսամ ձեր աստվածաշունչերը բացած պատրաստ եք, եկեք նախ Դերոջ առջև խոնարհենք եւ իր առաջնորդության թիմենք եւ իր առաջնորդության վստահենք, աղոթենք։ Բարձրյալ Աստված, մեր ամենագարող Դերը, գքոանանք քեզ մե այս երեգոյան զոհի ժամուն եւ արիթ ունենք փառավորելու քո սուրբ անունդ։ Մենք որպես մահկանացու էակներ Դեր Հիսուս Քրիստոսի արյունով ձախվարնված մենք միշտ կփառավորենք եւ պետք է փառավորենք մեր գենթանի Աստծուն անունը։ Փառք ու դանգով Դեր, որ մինչև հոս մեզի հետ եղար դարբեր վիճակներու մեջ օրվան ընթացքին եւ հիմա այս երեգոյան խաղաղ բահվան մեջ քու խոսքովդ կուզես մեզ գերագրել դուր որ մեր փերանները լայն փանանք որբեսի քու խոսքովդ լեցնես եւ քու խոսքդ մեր արորիայի մեջ յուրացնելով զորացած քույրեր եւ եղբայրները լանք ուստի այս երեգո քեզի գանցնվենք եւ գաղոթենք որ մեզի այս երկրավոր բահվան թեփկերեն մդահոգություններեն վիճակներեն բահմը ցերպազադես եւ գարենանք միայն դեսնել հոգեվորը քեզ դեսնել քո խոսքի դմեջեն ուստի օրտնե այսօրվա սերդողությունը եւ թում փառավորվե Հիսուսի անունով ամեն Ուրեմն սիրելիներ կգարթամ 7-րդ գլխեն առաջին 6 համարները Եվ այս բաներեն յետև Հիսուս Գալիլեայի մեջ գբդդեր քանզի չեր ուզեր Հրեաստանի մեջ բդդիլ վասնզի հրեաները զինք սպանել գուզեին Եվ հրեաներուն դաղավարահարած դոնը մոդ էր ուստի իր եղբայրները ըսին իրեն Ելիր ասկե եւ Հրեաստան քնա որովհետեւ քու աշակերտները դալ դեսնեն քու կորձերդ զորոնք գնես Վասնզի մեկը չգա որ ձած գափարփամը ընե եւ ինք հայտնի լալ ուզե Եթե տուն այդ բաները գնես ինք զինքդ աշխարի հայտնե Քանզի իր եղբայրներն ալ չէին հավատար իրեն Իսկ Հիսուս ըսավ անոնց Իմ ժամանակս թեր հասած չէ բայց ձեր ժամանակը միշտ պատրաստ է Դեր օրհներ սուրբ խոսքին ընթերցումը Սիրելի քույրեր եղբայրներ Դաղավարահարած դոնը այն դոնն է որ հրեաները Ետ կնայեին Տարիներ առաջ իրենց նախահայրերու անաբադային ջամփորդության Նաև անոնք հարաճ կնայեին եւ գսպասեին օրմը
Մեսիան պիտի գա եւ թագավորե։ Ղևտացոց 20-րդ գլուխը մեզի գհիշեցնե, որ հրյաները այս տոնին արիթով դաղավարներու մեջ, որոնք ջուղերը պատրաստված եւ ծածկված էին, 7 օրեր դաղավարներու մեջ կանցնեին, անոր համար կգոչվի դաղավարահարած տոն։ Ցևոմը Աստծո գմոդենային շնորհակալությամբ, որ մոտավորապես 40 տարիներ զիրենք բահած է եւ խնամած է անաբադի մեջ։ Այս տոնը ուրախության եւ ցնծության օր էր։ Ժամանակ էր, որ հրյաները գահավաքվեին եւ միասին գուրախանային։ Այս տոնին արիթով դաջարը քեղեցկորեն լուսավորված կլար խոշոր չահերով եւ այդ չահերը իրենց կհիշեցնեին այն գրագեսյունը, որ Աստված կկործածեր իր ժողովուրդը քիշերով առաջնորդելու եւ բահելու մեջ։ Եվ այս տոնին արիթով քահանաները ամեն օր Սելովամի ավազանեն չուր գբերեին եւ ոսկի ամաններով գհոսեցնեին, գթափեին, հիշեցնելով հրյաներուն այն հրաշքը, որ Աստված կատարեց անաբադի մեջ, երբ ժայրին մեջ են չուր հոսեցավ։ Այս դոնը, ինչպես ասի, ժողովրդին համար ուրախալի արիթ էր, բայց Հիսուսի համար դժվարին ժամանակ, որովհետև բացահայտ հագարագություն կար, թե իրեն եւ թե իր ծառայության, որովհետև անիգա վստահ եմ, որ կհիշեք, շաբաթ օրով անդամալույձին բժշկած էր եւ այդ օրեն ի վեր հագարագություն կար հրյա առաջներներու կողմէ, որոնք գուզեին սպանել զինք։ Ինչպես առաջին համարի մեջ կսե, Հիսուս Գալիլեա մնաց, որովհետև զսկուշ էր։ Աբահով դեղ էր Գալիլեան, բայց որպես հրյա չեր գրնար հոն մնալ եւ այս հadouk դոնին չմասնակցեր, ցևոմը դոնին պայմանները չլրացներ։ Այս 7-րդ գլուխը 3 գլխավոր բաժանումներ ունի։ Առաջինը մեզի կներկայանա առաջին 10 համարներով դոնեն առաջ, ինչ կբադահի, նախքան դոնը։ Երկրորդ բաժինը դոնի գիսուն, 11-րդ համարեն մինչև 36-ը եւ երրորդ բաժինը դոնին վերջին օրը 37-ն մինչև 52-53 համարները։ Եվ երբ այս բաժիններուն գնայինք, հատկանշական անդրադարձներ կան, որոնք կրնանք մեգական բարերով ներկայացնել։ Առաջին բաժինը անհավատությունն է,
երկրորդը վիճապանություն կամ հագարագությունը եւ երրորդը բաժանումն է եւ հերացումը։ Գսկսենք առաջին բաժինով։ Դոնեն առաջ։ Աստծո խոսքը հստակ կնե, թե Հիսուսի ետք Մարիամ եւ Հոսեփ զավակներ ունեցան։ Մատթեոս 13-ը, Մարգոս 6-ը այդ մասին գխոսի։ Ծևոմը Հիսուս կլար անոնց գես եղբայրը։ Դարունակ էր որ նույն դամ մեջ կփնագեին եւ եղբայրները հագարակ որ դարիներով աբրեցան, չհասկացան, չջանցան եւ չընդունեցին, որ Հիսուս հadouk անձնավորություն մնե։ Որոշապես գիտեին անոր գդարած հրաշքներում մասին։ Այդքան մոդը լալով անոնք ունեին լավակույն առիթը թիդելու, փորձելու, սակայն ինչպես կարդացինք Աստծո խոսքը գսե, անոնք իր եղբայրները անհավատներ էին։ Ավասիկ կտեսնենք մարդիկ այս տոնական ժամանակի շրջանի առիթով գերտան Երուսաղեմ, սակայն իրենց իսկ մեսիան գմերժեն։ Սիրելն է շատ թյուրին է ավանդություններով դարվիլ եւ առողջ հոգեվոր կյանքը չդեսնել գուրուտյան մեջ բռնվել։ Ինչպես կարելի է ապրել եւ անդեսել հավիդենական ճշմարտությունը։ Ինչպես կարելի է հոգեվոր լալ, գրոնական լալ եւ մերժել մեսիան։ Հետաքրքրական է որ ժողովուրդը Հիսուսի պատգամով գուրախանար, սակայն իր իսկ եղբայրները գծաղրեին իրեն, որքան դարունակ երևույթ եւ ասիգայի աշխարհի մոդեցումը եւ ինչ որ իր եղբայրները առաջարկեցին, եթե գուզես հետևորդներ ունենալ, հadouk փամմեր է, եթե նույնիսկ այդ փանը դարօրինակ է, կործածե առիթները ու շաքրավ փամը ընելու եւ նայիր թե որքան հետևորդներ կունենաս, ասիգա աշխարհի չափանիշն է։ Երուսաղեմ խջողված էր ուխտավորներով եւ լավակույն առիթներ, որ Հիսուս ինքզինք ներկայացնե ու աշակերտներ հավաքը գամ գրդան գսել աշակերտները վերահավաքը, որտեղ անցյալ գլխում մեջ սերդեցինք, որ աշակերտները հերացան, թողուցին հերացան։ Ուրեմն աշխարհի չափանիշով աշակերտներ շահելու, հետևորդներ ունենալու համար պետք է դարօրինակ փամը ընեք։
Եվ ինչպես ասի, իր եղբայրները գիտեին, որ Հիսուսը շատ աշակերտներ գործընծուցած էր։ 6-րդ գլխում 66-րդ համարը այդ մասին գսե։ Եվ ահա արիթմը գորուստները վերակտնելու։ Բայց գիշեք, երբ բազմությունը գուզեր Հիսուսի ամիջապես թակավոր ընել, Հիսուս մերժած էր։ Եվ հիմայալ իր եղբայրներուն առաջարկը գմերժե։ Ինչու գիտեք? Որովհետև Հիսուս երկնքի աստվածային ժամանակացույցով գշարժեր եւ ոչ թե մարդկայինով։ Որքան կարևոր է մենք որ Հիսուսի հետևորդներ ենք, միշտ նայենք, փնտրենք աստվածային ժամանակացույցը, մարդկայինով չշարժենք։ Աշխարհի մեջ ահագին բազմություններ կան, որոնք մարդկայինով գշարժին։ Ուրեմն այս առաջարկը գուքար անհավատությամբ գույրցած սրդերը եւ մտքերը։ Եվ հետաքրքրական այս անհավատությունը մարգարեացված էր Սաղմոս 69-ի մեջ։ Գսե եղբայրներուս օդար եւ մորս որդիներուն անզանոթ եղա։ Ուրեմն Հիսուսի համար ճիշտ ժամանակը չէր ինքզինք հայտնելու աշխարհին։ Երբ Աստվածաշունչի դարբեր թեփքերը գգարթանք, միշտ մեր մտքերուն մեկ անգյունը հիշելու ենք։ Մինչ հաջող մենք կմտածենք աշխարհի գերբերով, միշտ հիշենք, որ Հիսուս աստվածային ժամադրությունը, աստվածային ժամանակը ուներ, որուն գհետևեր։ Ասիգա շատ կարևոր է։ Որովհետև Հիսուս գիտեր, որ հրյա առաջնորդները գուզեին զինք սպանել, թեև անոնք կրոնական առաջնորդներ էին, բայց աշխարհին մաս կգազմեին։ Որքան հավատացյալներ կան, որքան եկեղեցիներ կան, որոնք ավելի աշխարհին մաս կգազմեն եւ Հիսուսի հետևողներ չեն։ Աշխարհ այդ օրվա կրոնականներուն նման Հիսուսին գադե։ Ինչու? Որովհետև Աստված գբացահայտե այն բոլոր սխալ խոսքերը, ապրելակերպերը, որոնք այսօր աշխարհի մարդկությունը ներառյալ կրոնականներ, եկեղեցականներ գծեվացնեն։ Հիսուս Աստվածաշունչի ճշմարտություններով միշտ կբացահայտե անոնց չար գործերը։ Ցույց կտա անոնց ձանձաղությունը եւ իրենց մտքերուն, խորհուրդներուն եւ գործերուն փուջ ըլլալը։ Հիմա գանցնենք երկրորդ բաժինին եւ 11-րդ համարեն մինչեւ 15 գգարտամ։
Եվ հրյաները դոնին ադենը գփնդրեին զինք ու գսեին ուր է անիգա եւ ժողովրդի մեջ շատ շշնչուն գար անոր վրայով ոմանք գսեին ոչ աղեկ մարդ մը չէ ուրիշներ գսեին աղեկ մարդ մն է Դագավին ուրիշներ գսեին ժողովուրդը գմոլորեցնե սակայն մեկը անոր վրայով համարցակ չեր խոսեր հրյաներուն վախեն իսկ երբ դոնը գես եղավ Հիսուս տաճար ելավ գսորվեցներ եւ հրյաները գզարմանային ու գսեին ինչպես ասիգա քիրքերը քիդե որ սորված չէ Երկրորդ բաժինը ինչպես հիշեցի վիճապանություն էր դարագարձություն էր եւ այս վիճապանության եւ դարագարձության խոսակցության ըսի ըսավին Երեք տարբեր խումբեր կմասնակցեին Առաջինը հրյա առաջնորդներն էին որոնք Երուսաղեմի մեջ կփնագեին ու գապված էին դաջարի ծառայության ասոնց մեջ էին փարեսեցիները, սատուգեցիները եւ թբիրները Այս երեքը Փարեսեցիներ, սատուգեցիներ եւ թբիրներ թեև աստվածապանական դարբեր հասկացողություններ ունեին սակայն մեկ բանի մեջ գմիանային հագարագություն Հիսուս Քրիստոսի եւ գուզեին անպայման ամեն քնով ցերպակալել զինք Փացարություն գար իրենց մեջ իսկ փացարություն գար Փացարություն գազմողները երկու անհատներ էին մեկը Նիկոդիմոսներ իսկ երկրորդը Արիմաթիացի Հոսեփներ ասոնց մոդեցումը բոլորովին դարբեր էր Երկրորդ խումբը բազմությունն էր ժողովուրդը որոնք եկած էին Երուսաղեմ այս տոնին արիթով ուրախանալու եւ ինչ որ պետք էր իրենց բաժինը գադարելու բաշտելով Աստծուն ասոնց մեջ շատ էր Չէին աստվեր գրոնական առաջնորդներեն Անոնց ունեցած թիրքավորումներեն Ժողովուրդը զարմացած է կհարցնե 20-րդ համար Ինչու կփնտրեք զիս սպանել Ժողովուրդը կպատասխանե Ով քեզ գուզե սպանել Քաղաքի մեջ եղած եւ դարածված չարախոսություններեն այս ուխտավորները դեղյակ չէին Երորդը հրյաներ էին, որոնք Երուսաղեմի մեջ կփնագեին 25-րդ համարը այդ կհուշե մեզի Ասոնք շատ հավանաբար գրոնական առաջնորդներու գոմն էին Այս խոսակցությունները, հագարագությունները եւ վիճապանությունները նույնիսկ սկսած էին երբ Դագավին Հիսուս Երուսաղեմ հասած չէր Սկսան Հիսուսի նկարագրին մասին խոսիլ թե ով էինք
ինքզին ինչի դեղ գտնե 11-ին 13 համարները այդ մասին գխոսին այս միջոցին գրոնական առաջնորդները գշարունակեին փնտրել Հիսուսին իսկ բազմություն անոր լավ մարդ լալուն գամ խափող լալու շուրջ կխոսեր այս երկուքե մեկը ճշմարտությունը լալու է որտեւ լավ մեկը խափող չլար լավ մեկը սդող չլար եւ մեկ կողմը գսեին որ անիգա լավ մեկն է մյուս կողմը գսեին որ ասածները սուդ է նկարակիր ունեցող մեկը լավ անցմը ճշմարտությունը գխոսի եւ ճշմարտությունը գբաշխանե սուտ չխոսիր չգեղձեր չչարախոսեր ինչպես կարելի է մեկ կողմը այս մարդը Հիսուսը չար է մյուս կողմը լավ անձնավորություն մնե Հիսուսը սկսավ դաջարի մեջ սորվեցնել եւ հիմա վիճապանությունը նկարակրեն փոխված էր այլևս սկսած էր վարդապետական լալ վարդապետական դժվարություններ 14-րդ համարեն մինչև 19-րդ համարը Սիրելիներ ովևէ ադեն նգարակիր եւ վարդապետություն միասին գերտան Առողջ վարդապետության հետևողը լավ նգարակիր գունենա Լավ նգարակիր ունեցողը առողջ վարդապետության յետևե գլա Ինչպես կսեն ասիգա ամեն մեկ հավատացյալի ագանչին օղ լալու է որտեղ մեր շուրջը շատ տարօրինակ եւ հոգեվորի Քրիստոսի շատ անվայել բաներ գլսենք գտեսնենք եւ մենք այդ բոլորեն ըսկուշ լալու ենք որևէ ադեն հիմարություն է եթե մեգումը նգարակիրը լավ չէ անոր հետևիլ եւ անոր սորվեցուցածներուն մդի գնել ուշադրություն դարձնել բայց երբ որ մեկը նգարակրով է այդ նգարակրով եղող անցին սորվեցուցածի ըսածը բոլորինալ պետք է ուշադրություն դարձնել Եվ ցևով Հիսուսի խոսածները գնվաստացնեին ասելով որ անոնք միայն մարդկային գարձիկներ են դեսագետներ են շատ լրջությամբ պետք չէ արժեք տանք կամ հետևենք Հիսուս բացահայտեց որ իր վարդապետությունը իրը չէ Հորը վարդապետությունն է Հորմեն եկած վարդապետությունը Արդեն նախաբես հստակ գրած էր որ ինքը եւ հայրը մեկ են Հիմա գսե իր սորվեցուցածներն ալ հորմեն են Եվ 8:26-ի մեջ գսե Ինչ որ իր մել լսեցի զանիգա գխոսիմ Հոս Հիսուս կհրավիրե
որ լսողները անձնական խորունկ նվիրում ունենան եւ ճշմարտությունը հասկանան եւ գբնթե որ ճշմարտության փորձառությունը միայն անձնական կյանքի փոփոխությամբ կլա գիշեք դարիներ առաջ ծննդոցի մեջ կգարտանք որ սատանան Աթամի եւ Եվայի առաջարկեց գիտություն տալ սակայն գիտությունը հիմնված էր անհնազանդության վրա իսկ Հիսուս գարաչարգե գիտություն որպես հնազանդության արդյունք նախ պատասխանատվություն եւ այդ պատասխանատվության լուծը գգրես ապա Աստծո ճշմարտությունը գիտնալու ուրախությունը գճաշագես Եթե իսկապես Աստծո գամքը գփնտրենք չենք մտահոգվիր քնահատանքով փապկասություն խոսքերով որու հասցեին գերտան այդ խոսքերը իմ կամ ուրիշին երկրորդական է հիմնականը որ ես Աստծո գամքը կգադարեմ չեմ փնտրեր շոյվիլ մարդոցմե կամ հիշվիլ Հիսուս համարձակությամբ հայտնեց որ առաջնորդները գուզեն սպանել իրեն որովհետև շաբաթը ոտնագողած է եւ ասած էր որ ինքը Աստված է Բազմությունը երբ լսեց այս թև գա անոր ներսիտին ըսավ Ահա գտեսեք որ Երուսաղեմի բնակիչները սկսան խոսակցության մեջ մտնել Ուշագրավ է չէ որքան մարդիկ հետաքրքրված են Եվ դարբեր նյութերու, դարբեր խոսակցություններու մեջ կմտնեն Եվ մարդկային գարձիկները փոխանցելու պատրաստակամություն ունին Ուրգե է Հիսուս Ուրգե եկած է Ով է ան Արդյոք իրական Մեսիան ինքն է Եվ շուտով գեզրագացնեն Ասելով որ Հիսուսը իրական Մեսիան չգրնար ըլլալ Ժողովուրդը ճշմարտությունը չգիտեր Եվ այսօր հազարավորներ գրոնքի անվանդակ աստվածբաշխության անվանդակ ճշմարտությունը չեն գիտեր գույր են ավանդությունները եւ սովորությունները զիրեն քրաված է եւ անգարող են ճշմարտությունը տեսնել եւ հոգեվոր կյանքի մեջ ճշմարտությունը կարեւոր է եւ այս վիճակին Հիսուս ագանադես կլա հանգար ցայնը կփարսացնե 37-րդ համարով Գխորիկ որ գիտեք ուրգե քալս բայց իրականության մեջ չեք գիտեր չեք գիտեր
որովհետև հայրը չեք գիտեր, հորը չեք ճանչնար։ Եթե այս մարդերը ուզեին Աստծո գամքը գադարել, գրնային գիտնալ ճշմարտությունը, սակայն քիչ ետք ուշ պիտի լար։ Հիմա բաժին մնալ կգարտանք 37-րդ համարեն սկսյալ։ Դոնին վերջին մեծ օրը Հիսուս գայներ էր, գաղագեր ու գսեր, եթե մեկը ծարավ է, թող ինձի կա ու խմե, ան որ ինձի կա հավատա, ինչպես գիրքը գսե, անոր փորեն գենթանի չուրի կեդեր պիտի փխեն, զայսսավ հոգին համար, զոր իրեն հավատացողները պիտի առնեին, վասնզի Սուրբ Հոգին դրված չեր դագավին, քանզի Հիսուս թեր փարավորված չեր։ Ժողովուրդեն շատ մարդիկ, երբ այս խոսքը լսեցին, գսեին, իրավցնե, ասիգա է մարգարեն։ Ուրիշներ գսեին, ասիգա է Քրիստոսը։ Ուրիշներն ալ գսեին, միթե Քրիստոսը Գալիլեա է գուքա։ Դոնին 7-րդ օրն է, մասնավոր օրմը, քահանաները 7 անգամ գշրջեին զոհասեղանին շուրջը և գերքեին 118-րդ Սաղմոսեն գերքեին և վերջին անգամ Սելովամի ավազանը երթալով չուր գփերեին գրգին նպատակը ժողովրդին հիշեցնել էր, թե ինչպես Աստված հրաշք կրավ և ժայռեն չուրը հոսեցավ։ Ահա այս բահուն է, որ Հիսուս կայնելով մեծ հրավեր մգուդա, ուղված ծարավ մեղավորներուն, ուղված մարդոց, որ հոգևորութենե հերու են, Աստծո խոսքը չեն գիտեր, Աստծո խոսքը լսած չեն։ Եթե մեկը ծարավ է, թող ինձի կա ու խմե։ Այս խոսքով Հիսուս կագնարգեր Իսրայելի փորձառության, որ արձանագրված է Ելից 17-րդ գլխում մեջ։ Եվ ինչպես կարդացված բաժինը գսե, եւ այդ չուրը Աստծո հոգին բատկերն է։ Հավատացյալներ այդ օրերուն եւ հիմա հավատացյալներ ոչ թե միայն մենք խմելու ենք գենած չուրեն, այլ միջոց հանդիսանալու ենք, որ այդ գենած չուրը հասցնենք մեղավոր մարդոց, որոնք մեր շուրջն են։ Չուրը
ես եւ տուն Աստծո խոսքը ոչ թե միայն խմելու ենք այլ խողովակներ ըլլալով մեր շուրջը ծարավ հոգիներ կան Աստծո խոսքը անոնց հասցնելու ենք խմելու ջուրը Աստվածաշունչի մեջ Սուրբ Հոգիի պատկերներն մեկն է իսկ լվացվելու ջուրը Աստծո խոսքին պատկերն է Ինչ է արդյունքը այս հայտարարության եւ հրավերին որ Հիսուս կատարեց ժողովուրդը բաժնված էր ոմանք պաշտպանեցին Հիսուսին իսկ ուրիշներ հագարագելով գուզեին սերփակալել Դաջարի քահանաներուն եւ փարիսեցիներուն կողմէ սպասավորներ գրգվեցան որ Հիսուսի սերփակալեն Սակայն հետաքրական օրեն անոնք բարապ վերադարձան 46-րդ համարը գսե Անոնք ըսին մեկը այս մարդուն բես խոսած չէ Հիմք չունեին սերպագալելու Հագարագը անոնք սերպագալված էին Հիսուսի խոսքերով Ինչ լավ է որ մենք բոլորս հարևան տրացի խնամի ասկագից օդար բոլորս սերպագալվինք Հիսուսի խոսքերով Անգե անուշ բան չկա Անգե քեղեցիկ երևույթ չկա Սակայն գրգին առաջնորդները Գմերջեն եղածը եւ գուզեն յետևեին որը սպասավորները նորեն երթան եւ ցերպակալեն փայց այդ ժողովի մեջ Նիկոդիմոս ներկա է Նիկոդիմոս գխոսի Ամեն անգամ որ Նիկոդիմոսի գահանտիվինք գլխավորապես 3 անգամներ է որ Հովաննու ավետարանը Նիկոդիմոսը գհիշե Միշտալ գհիշվի թե քիշեր ադեն իրեն եկերեր Այդ այցելությունը եւ այդ հանդիպումը Հիսուսի հետ Նիկոդիմոսի ցանկը հեղաշրջած էր Եվ Նիկոդիմոս վստահ էր որ այս ժողովը անգերց չէր Հիսուսի հանդեպ Այս ժողովը առանց լսելու առանց գշրելու ճշմարտությունը արդեն վճիրը արձակած էր Նիկոդիմոս կուզեր որ անոնք նկատի առնեն թե իր խոսքերը եւ թե իր գործերը որովհետեւ այս բաներները որ զինքրաված էին Հիսուսի խոսքերը եւ Հիսուսի գադարածները Սիրելի հավատագիտներ խոսք եւ գործ միասին գերտան Խոսքդ պետք է աբացուցվի կորձերովդ եւ կորձերը դալ հաստատված պետք է լան խոսքին մեջ եւ խոսքով
Այս ժողովականներ ուզեցին, որ Նիկոդիմոս քիրքերը քննե եւ տեսնե, փերե, աբացուցե, որ արդյոք Գալիլեայի մարգարեմը բիդի ելլե, ինչ կսեն մարգարեությունները, փամը գսեն այդ մասին։ Ուշագրավ է, որ Հովնան Գալիլեացի էր եւ մարգարե էր։ Եվ Հովնանի մեջ գերեվի Հիսուսի բատկերը մահով, թաղումով եւ հարությամբ Մատթեոս 12-ի մեջ այդ մասին կգարտանք։ Երբ այս բոլորը գսերդես եւ գնայիս այս գլխու մարդոց չես կրնար չցավիլ, չես կրնար ողբի մեջ չլալ։ Մարդիկ բազմությունը, իշխանավորները բոլորնալ սխալ անդրադարձ ունեցան, իր եղբայրները անհավատությամբ, շատեր վիճապանությամբ, եւ արդյունքը եղավ բաժանում։ Այսօր ալ մարդիկ նույն սխալը գնեն, արդոնելով, որ իրենց նախաբաշարումները գույրցնեն զիրենք եւ ճշմարտությունը չտեսնեն։ Սկուշ, թող քեզի չբադահի։ Ինչ լավ գլա, անոնք գամովին ճշմարտությունը ընդունեին, հնազանդ էին, Հիսուսի ոտքերուն քով խոստովանեին եւ ջանչտային, որ ինք է Մեսիան։ Բայց թշպախտապար այդ չբադահեցավ։ Դերը դա, որ ամեն մեկս, ամեն մեկ հայորդի ավանդությունները, նախաբաշարումները եւ սովորությունները ցերպազատված միշտ ճշմարտությունը հետաբնթելու յետևե ըլլանք եւ դերորդն է մեզ։ Սիրեններով այսպես սերդողությունը գավարդենք այսօր, աղոտ մնենք եւ վերջը մեկ երկու խոսք։ Հայր երկնավոր, շնորհակալ ենք քու անխարտախ գաթիդ համար, գերագուրին համար, որ այս երեգո մեզի հրամցուցիր, թե գրոնական առաջնորդներ, թե բազմությունը, բոլորնալ բռնված, իրենց եսերով, իրենց մարդկային գարձիկներով եւ խաղապարներով։ Շնորհե, որ ամեն մեկս ճշմարտությունը հետաբնթենք, ճշմարտությունը խոսենք եւ ճշմարտությունը բինտ բռնենք։ Աստծո խոսքը մեր սրդերուն եւ մտքերուն մեջ թող թակավոր է։ Այս պահուն գաղութեմ ամեն մեկ հավատագից քրոջ եւ եղբոր համար, որոնք միացան մեզի, իրենց ընտանիքներուն համար, իրենց պետքերուն համար, իրենց առողջության համար, նամանավանդ ամեն մեկուն հոգևոր առողջ կյանքին համար գաղութեմ։ Գխնդրեմ ով դեր, որ Սուրբ Հոգիով այս սերդողությունը եւ այս սերդողությունները թող շինեն ամեն մեկ քույր եւ եղբայր։ Եթե մեկը գա, որ դագավին դեր Հիսուսը չունի որպես անձնական փրկիչ, թող այս սերդողությունը այդ նպատակին ալ ծառայե եւ թող դերը փառավորվի։
մեր փրկին անունով գաղութեմ։ Ամեն։ Սիրեներ, ուրախ եղանք, որ այս երեգո մեզի հետ եղաք, գուզենք հիշեցնել եւ անոնք, որ դեղիակ չեն, դեղեկացնել, թե YouTube-ի վրա տրված են դեղեցություններ, սերդողություններ եւ քարոզներ։ Դարիներու ընթացքին մեր ունեցած սերդողության բավական դոգոսը YouTube-ի վրա է։ Եթե գուզեք հետևիլ, կքաչալերենք, որ հետևիք, հոն պիտի տեսնեք դերունական աղոթքի մասին, երկնքի մասին, խաչելության մասին, Հռոմեացիս, Եփեսացիս, Ամովս, Մաղաքիա, Աստծո սպառազինությունը, հայտնություն եւ այլ սերդողություններ։ Որբեսի դարբեր դեղեր չմոլորիկ, միշտ ուշադրություն դարձրեք այն քեղեցիկ խաչը, որ իմ շաբիկից վրա է։ Թե Facebook, թե YouTube, երբ կերտակ, երբ այս խաչը տեսնեք, շիդակ դեղն է, մեր եկեղեցվո էջն է, գրնակ անվարան հետևիլ, լսել պատկամները, լսել սերդողությունները եւ հոգեվոր կյանքի մեջ ուրջանալ։ Մեր փափակն է, որ բոլորս ալ հոգեվորապես շինվենք, նույնը չմնանք։ Եվ իմ աղոթքս է Աստված, որ ամեն մեկ քույր եղբայր մեր եկեղեցվո հետ, մեր եկեղեցվո Փեմեն սփռված պատկամներու մեջ եւ սերդողություններու միջոցով գարենան իսկապես ոչ թե միայն դերը ճանչնալ, անոր հետ շարունակական առողջ հարաբերության մեջ ըլլալ։ Եվ հիմա պիտի ասեմ քիշերփարի գմախտեմ, որ ամեն մեկդ անուշքուն խաղաղ քիշեր մունենակ եւ գսեմ առողջ եղեք, Հիսուսով ապրեցեք, դեր օրհնեցես արադաբես։